Դու նվիրյալ ես, դու վաստակում ես, քեզ նկատում են, քեզ վստահում են, քեզ հավատում են, Մարտուն Գրիգորյան։ Այսօր շատ դժվարին պայմաններում են աշխատում մեր մանկավարժները և յուրաքանչյուր օրը հերոսություն է մանկավարժի համար։ Բնական է, որ նման վերաբերմունքը ուշադրությունը և ոգևորում է, և ոգեշնչում է ուսուցչին, որ ինքը մոռացված չէ, որ իրեն հիշում են, ուշադրության է արժանի։ Մեր խորին շնորհակալությունն ենք հայտնում ազգային ժողովի պատգամավորին, և սա առաջին ուշադրությունը չէ, մեր դպրոցը մշտապես վայելում է Մարտուն Գրիգորյանի ուշադրությունը և հոգածությունը, որի համար մեր չեմ շնորհակալությունն ենք հայտնում։ Մի կվադաբանեք մեզ, մի հայրախոսեք մեզ, սա ձեզ պատիվ չի բերում, դուք ձեզ ստորացնում և նվաստացնում եք։ Մենք մեր նույն է, եղել ենք կանք ու կմնանք, դուք եք գնալու, եկել ենք և գնալու եք, և մենք օգնելու ենք, որ մեզ հայրողները արագ գնան, և փոխելու ենք Մարտուն Գրիգորյանով մեր հայրողներին։ Մենք այս անգամ էլ չենք սխալվել կանգնելով Մարտուն Գրիգորյանի կողքին։ Մենք ունեինք կարկախոս, դաշնակցությունը այստեղ է ձեր կողքին, և քանի որ Մարտուն Գրիգորյանի թիկունքի ժողովուրդն է, ուրեմն մենք նրա հետ ենք, նրա թիկունքին, նրա կողքին։ Եվ ժողովրդական խոսքը ասում է՝ գյուղ կագնի, գերանք կոտրի, և այդ խոսքը այստեղ տեղին էր, քանի որ օգնությունը մեծ էր 34 ընտրատարածքի պատգամավոր Մարտուն Գրիգորյանը, ես 3 տարի աշխատում եմ արդեն, դե միշտ կակնել է Տիգին Զադիկյանի կողքին և նրան բոլոր հարցերով օգնել է և երեխաներին, և ծնողներին, և աշխատակիցներին, առիթների ժամանակ, ամանոր, Սուրբ Ծնունդ, ուսուցչի ուր, երեխաների օրվակաբակցությամբ կազմակերպել է գեղեցիկ միջոցառումներ, երեխաների օրվակաբակցությամբ ինչ ու շեշտեցի, որովհետև քանի որ սոցիալապես անհամբով երեխաներն են այստեղ հաճախում, երևի նրանց ավելի շատ էր պետք ուշադրության կենտրոնում պահել, և ինչ աչքի ծայրը չվրիպեցին այդ երեխաները, բոլորի ուշադրությունը այո կարողացավ պատգամավոր սևեռել այս հաստատությամբ։ Մեր լավագույն ուսանողները գտնվում են Հայաստանի բանկերում, և մի վար ապացույցն է այսօր Մարտուն Գրիգորյանը քաղաքական դաշտում։ Գեղեցիկ ձևով հաջողություն տարավ ազգային ժողովում, իր գործունեությունը ծավալել է մեր օրենսդիր դաշտում, ուզում է իր հայրենի քաղաքը ինչ որ ձևով, ինչ որ չափով կարողանա վերակառուցել։ Ծանր գործ է, բայց ես հավատացած եմ, որ Մարտուն Գրիգորյանն այդ գործի տակից պատվով դուրս կգա։ Մարտուն Գրիգորյան, ընտրենք մերին, մեր գյումրեցում։